Ադրբիջանի և Հայաստանի միջև ռազմական գործողությունների ավարտից հետո առաջին անգամ կհանդիպեն Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևը և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հանդիպումը տեղի կունենա Եռակողմ ձևաչափով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մասնակցությամբ։ Փորձագետները կարծում են, որ քննարկվելու են Եռակողմ հայտարարության դրույթների կատարման հետ կապված հարցեր։ Բացի այդ, քննարկումների կարևոր ասպեկտներից կլինի Բաքվի և Երևանի միջև տրանսպորտային և լոգիստիկ կոմունիկացիաների ստեղծումը։ Ադրբեջանը հարցեր ունի տալու հայկական կողմին, որը փաստորեն առաջին իսկ օրերից սկսեց խախտել համաձայնագիրը։ Մասնավորապես նրանք դիվերսիոն խմբեր էին ուղարկում Ադրբեջանի տարածք, որոնք հետագայում ոչնչացվեցին կամ էլ ձերբակալվեցին։ Կարծում եմ, Ադրբեջանը կբարձրացնի նաև Ադրբեջանի և նրա Նախճվանի ինքնավար հանրապետության միջև միջանցքի բացման ժամկետների և անվտանգության հարցը։